Մեկուկես տարվա ընդմիջումից հետո ձերկ սեղմումը ետ է վերադառնում, իհարկե պատվաստումից հետո։ Ամերիկայի հայերի հայկական համագումարի նախաձեռնությամբ Նյու Յորքի հայերը երկարատև ընդմիջումից հետո կրկին Նյու Յորքի կենտրոնում են։ So the purpose of this event, it's really one of the first opportunities for everyone to get together. Պատակ այս հավաքի առաջին հնարավորությունն էր հավաքվելու, երբ կորոնայի պատճառով սահմանափակումները սկսեցին մեղմանալ։ Սա լավ առիթ էր մեզ համար հավաքվելու եւ քննարկելու խնդիրները, որոնք մտահոգում են։ Այդ պատերազմյան ճգնաժամ մարդասիրական օգնության հետ կապված հարցեր եւ իհարկե ռազմագերիների հարցը։ Հանդիպման միջավայրը ընկերական, քննարկվող հարցերը համահայկական նշանակության։ Ամերիկայի հայկական համագումարի գործադիր տնօրեն Բրայան Արդունին ասում է, վերջին 1 տարվա ընթացքում Սփյուռքում ու հատկապես ԱՄՆ-ում գործող հայկական կազմակերպությունների օրակարգային հարցերում շատ բան է փոխվել։ You're right, a lot has changed since COVID and obviously the war. Պատերազմի կորոնայից հետո շատ բան է փոխվել։ Մենք ենք փոխվել մեր աշխատանքի ոճը, առցանց հանդիպումներ, քննարկումներ, մեր մարտավարությունն էլ է փոխվել։ Առաջին հերթին մեզ համար, որպես ամերիկահայեր, դա աշխատանքն է կոնգրեսի անդամների հետ, որպեսզի հասկանան հայերի առաջ ծառացած խնդիրները, դա ռազմագերիների ազատ արձակումն է։ Մենք նաև խորհրդություն ենք անում ոչ միայն Ղարաբաղի, այլև Հայաստանի վերականգնման համար։ Ամերիկայի հայկական համագումարի գործադիր տնօրեն Բրայան Արդունին ասում է, ԱՄՆ նախագահի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը տեղի հայկական համայնքի ու օրենսդիր գործադիր իշխանությունների համատեղ երկարատև աշխատանքի արդյունք էր։ That is in the US affirmation of the Armenian genocide. That is something that as Armenian Americans we have focused on for many years. ԱՄՆ կողմից հայոց ցեղասպանության ընդունման ուղղությամբ ամերիկահայերն աշխատել են տարիներ շարունակ 1990-ականներից սենատոր Բոբ Դոլից մինչև սենատոր Մենենդես, կոնգրեսի ընդունած բանաձևերից մինչև 2019-ի սենատի հասնելը ու հետո արդեն նախագահ Ջո Բայդենի ճանաչումը, սա համայնքի ավանդն է, միաժամանակ վկայություն, որ ԱՄՆ ճիշտ ճանապարհի վրա է մարդու իրավունքների ժողովրդավարության տեսանկյունից։ Ակտիվ պետք է լինել, ասում է Բրայան Արդունին, կոնգրեսականների աջակցությունը կարևոր է եւ տեղի հայ համայնքը այն մշտապես զգացել է։ Նրանցից շատերը անգամ Հայաստան ու Ղարաբաղ են հասել, սակայն հաջողության հասնելու համար հայերն առաջին հերթին պետք է ակտիվ լինեն իրենց խնդիրները ներկայացնելու հարցում։ If we're not there talking about what we care about, Եթե մենք այնտեղ չլինենք, չխոսենք մեր խնդիրների մասին, ապա ով դա կանի մեր փոխարեն։ Եթե ոչ մենք, ապա ուրիշ ով։ Նյու Յորքյան հանդիպումից բացի ամերիկահայերը այս ձևաչափով հանդիպումներ են ունեցել նաև Լոս Անջելեսում, Վաշինգտոնում։ The one thing I think that's really hopeful is that Ուսադրող է, որ միասնական ներդրում անելու միտում եմ տեսնում ամբողջ Սփյուռքում, մարդիկ Նյու Յորքից, Լոս Անջելեսից միասնական աջակցում են Հայաստանին ամեն կերպ։ Միասնականություն կա։ Սոնա Հակոբյան, Ամերիկայի ձայն, Նյու Յորք։